Կռիվներում ընկան նրանք, ամեն մեկը մի տան ճրագ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանքը անապական, կնոջ սերը, հոր ապագան, ամեն մեկը անգիր մի վեպ, ամեն մեկը անգին մի կյանք։ Ամեն մեկը ընկան այլ կերպ, մերթ ջրի մեջ, մերթ հողի տակ, մեկը սրով, տասը հրով, մեկը արդեն հայտնի հերոս, տասը հերոս դեռ չդարձած, մեկը իր մոր արցունքներով թաց նամակը դեռ չընթերցած, տասը նամակ սպասելիս, կարոտելիս, երազելիս։ Բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարտիկ, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահը վանել իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել ընդդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո, սիրուց առնել ատելու թափ և անպարտ են ատելությամբ, որ հզոր են հենց այդ սիրով։ Զոհի նման չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարտիկ, որ փուլ չգա էլ ապարանք, խաղաղ մնա ամեն երդիք, և ծխանի ծուխը բարակ վեր բարձրանա պրակ պրակ, քամուց թերթվի լուրթ երկնքում, որ էլ ոչ մի ընտանիքում անտերացած